Սա պարզապես ասած սադրանք է։ Երևանի պետական կոնսերվատորիայի հասարակության հետ կապերի պատասխանատուն այսպես է բնորոշում սեպտեմբերի 14-ին Բուհում տեղի ունեցածի մասին շրջանառվող լուրը։ Ամեն ինչ սկսվեց, երբ համացանցում հայտնվեց այս տեսանյութը։ Այն հրապարակեց անալիտիկ կայքը, նշելով, որ կոնսերվատորիայում սատանիստներն ու ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչները փակ հավաք են արել, որը հովանավորել է ռեկտոր Սոնա Հովանիսյանը։ Դա համապատասխանում է կոնսերվատորիայի նկուղային տարածքին։ Եվորկ Մնացականյանը չի հերքում, որ միջոցառումը կայացել է կոնսերվատորիայում ռեկտորի համաձայնությամբ, բայց վստահեցնում է, կայքը խեղաթյուրել է իրականությունը։ Այսպիսի միջոցառում իրենց Բուհում առաջին անգամ չէ, որ կազմակերպվում է։ Ադլիբիդում նախաձեռնությունը 1.5 տարում կոնսերվատորիայում կազմակերպել է այսպիսի 30-ից ավելի միջոցառում, որոնք Մնացականյանի խոսքով ստացել են դրական արձագանք։ Իրենք իրենց նախաձեռնությամբ, ամբողջովին իրենց միջոցներով նկուղը բերել են ընդունելի տեսքի, լույս են անցկացրել, մաքրել են, որոշ տեղեր սալիկապատել են եւ այլն։ Ահա միջոցառման կազմակերպիչը Հայկ Մակյանը վստահեցնում է, միջոցառումը եղել է բաց, մասնակցել է 30 հոգի։ Հավաքը եղել է ժամանակակից ու ավանդական երաժշտությունների խառնուրդ։ Մակյանի խոսքով կրոնական ու սեռական ուղղվածություն չի ունեցել։ Միջոցառումը բացի երաժշտականից ոչ մի ուրիշ կոնտեքստ չեր կրում։ Այսինքն այն ենթամշակույթների պիտակները, որ տալիս են, դրանք բացարձակ կապ չունեն իրականության հետ։ Կոնսերվատորիայի հասարակության հետ կապերի պատասխանատուն ու միջոցառման կազմակերպիչը վստահեցնում են, միջոցառումը տևել է մոտ 2 ժամ, այն սկսվել է երեկոյան 8-ին ու ավարտվել 10-ին։ Կազմակերպիչը շեշտում է, որոշ զույգեր համբուրվել են ծխել, բայց միայն այդքանը։ Հայկ Մակյանը պնդում է, կայքի լուրը չափազանցված է, այդ իսկ պատճառով ինքը կդիմի դատարան։ Արփի Մուրադյան, Նարեկ Գալստյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։